Բարև ձեզ, ես հետ Մանե Աբգարյան է։ Մենք այսօր կխոսենք դեմքի ադարման մասին։ Առաջինը ես կվերցնեմ թթվասեր և կկսեմ դեմքի։ Մենք վարում դեզ և կվարկենք։ Եվ այսպես 20 րոպե։ Ես արդեն լվացվեցի, դեմքը արդեն լավ է, ոյ ես դա միչ տպասեք ունեցք է լավ հետ, իմա իմ արդչկը շատ լավ պապուկա, շատ պապուկա, դե հիմա ես կխորորդ տայ մի քիչ մաշկը գեղեցկացնել։ Բացեն կայլին, ինչ կաստը, ինչ կաչկա, եվ այսպես, իմ ոտ կահատուկ մանկական պամոդա, կպացեն։ Շատ սիրուլ է չեմ, այսօր ես վերջացրեցի իմ պատմությունը դեմքի խնամքի մասին, ես շատ եմ սում իմ դպրոցը, ձեր հետ Մանե Աբգարյան էր, ստեսջու։